Չիրակի մարզային քնչական վարչության Ախորյանի քնչական բաժնում քննվող քրեական գործով իրականացված անհրաժեշտ միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ձեռք բերվել Գյումրու Միքայել Նալբանդյանի անվան պետական մանկավարժական ինստիտուտ պետական ոչ առևտրային կազմակերպությունում շրջանավարտներից խաբեությամբ գումար հափշտակելու դեպքի վերաբերյալ հետախուզում է հայտարարվել ինստիտուտի նախկին պրոռեկտորի նկատմամբ։ Նախնական քննությամբ պարզվել է, որ 2012-16 թվականների ուսումնական տարիների ընթացքում շրջանավարտներին հատկացվող դիպլոմները և դրանց միջուկները պատվիրելու և հատկացնելու պատրվակով 3529 շրջանավարտից խաբեության եղանակով գումար են վերցրել, թեև այդ նպատակով գումար է դուրս գրված եղել, իսկ շրջանավարտներից հավաքված գումարն առերևույթ հափշտակվել է։ Նախնական տվյալներով հափշտակված գումարի չափը կազմում է 19,409,500 դրամ։ Քրեական գործով բավարար տվյալներ են ձեռք բերվել ինստիտուտի նախկին պրոռեկտոր Անահիտ Վարմանյանի առնչության վերաբերյալ, վերջինս ներգրավվել է որպես մեղադրյալ Հայաստանի քրեական օրենսգրքի 178-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով և նրա նկատմամբ հայտարարվել հետախուզում։ Նախկին պրոռեկտորի նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։ Նախաքննությունը շարունակվում է, միջոցներ են ձեռնարկվում դեպքի բոլոր հանգամանքները, ենթադրյալ հանցագործություն կատարած անձանց շրջանակը հստակեցնելու ուղղությամբ։